Pan Hakopian, întrebăm aisorva nistiți mi cani mandra masner nerkayatsnek pastoren nor haitsadimum e handrain datakhazha ha megadroga nerkayatsrel inch haitsadimum e inchi masin e Ուստի նոր հայցադիմում նախկինում ներկայացված չի եղել, հայցադիմում ներկայացվեց, մենք դատակնությունը հասել էր արդեն լրացնելու փուլը, դատակնությունը լրացնելու միջնորդներով հանդես չեկան կողմերը, մեղադրողները ներկայացրեցին քաղաքացիական հայց, մեղադրանքում առաջադրված գումարի չափով քաղաքացիական հայց, գումարի բռնագանձման պահանջ այսպես ասած. Ինչ ակնկալել եւ 14 օրյա ժամկետը ինչի համար է պաշտպանական կողմը ներկայացրել։ Այդտեղ քաղաքացիական հայցին ծանոթանալու հիմքերին, չափերին ծանոթանալու եւ պատճառաբանված պատասխան ներկայացնելու համար օրենսդրությունը նախատեսում է առնվազն 14 օրյա ժամկետ։ Դրա համար մենք խնդրեցինք առնվազն 14 օրյա ժամկետ տրամադրել, որպեսզի ծանոթանանք եւ պատճառաբանված առարկությունները ներկայացնենք, թեև ի սկզբանե հայտարարեցինք, որ չենք ընդունում հայցադիմումը ամբողջությամբ չենք ընդունում, բայց հիմնավորումներն ու պատճառաբանությունները կներկայացնենք հաջորդ դատական նիստում։ Պաշտոն, ենթադրում եք գույքի բռնագանձման պահանջ։ Եթե հայցադիմումը ապահով վարույթ ընդունվի եւ բավարարվի, հետագայում պետքա գույքի բռնագանձման նաեւ խնդիր առաջանա։ Մենք մի փոքր ուշ միացանք, կմանրամասնենք հայցադիմումը, հայցադիմումը ներկայացված մեղադրանքի չափով, այսպես ասած։ Հայցադիմումի դեմ պատասխան ներկայացնելու համար էլ մենք ժամկետ ուզեցինք, այնց առանձնահատուկ բարդ բան չկար այստեղ այս նիստով։ Խոսքը քանի միլիոն դրամի մասին։ 489 միլիոն եւ մի քանի հազար դրամի։ Ընդհանուր ինչպես կբնորոշեք այս դատական գործընթացը։ Դրա մասին արդեն բազմիցս խոսել ենք, բնորոշումները տրված է, բերեք չկրկնենք։ Ներողություն, ի՞նչ գույքի մասին է, որևէ մանրամասն ձեզ հայտնի է, կոնկրետ ի՞նչ գույք է դա։ Չէ, գումարի չափով հայցադիմում ա ներկայացվել։ Պետությանը հաստատված բնորոշում է։ Ենթադրյալ վնասի։ Ենթադրյալ։